Զինծառայող է ցոխվել Armtimes.com-ը։ Հայկական ժամանակի տեղեկություններով Ադրբեջանական զուդիպուկահարի կրակոցից հայ զինծառայող է ցոխվել։ Դեպքը տեղի ունեցել Ղեգարքունիքի մարզի Սոտք համայնքի դիրքում։ Քիչ առաջ Հայաստանի Հանրապետության ՊՆ-ն հայտարարություն տարածեց՝ հայտնելով, ապրիլի 23-ին ժամը 11:50-ի սահմաններում Սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքում նախնական տվյալներով հակառակորդի կրակոցից հrazen հաղացու վիրավորում է ստացել հայաստանի հանրապետության ՊՆ ինձորամասի զինտարայող Արտեոմ Արսենի Պողոսյանը նշվում է որ հայաստանի հանրապետության պաշտպանության նախարարությունը կիսում է կորսցան ծանր վիճթե եւ զահակցություն հայտնում զոհված զինտարայողի ընտանիքի անդամներին հարազատներին եւ ծառայակիցներին Տիգրան Արզականցյանի ներկայիս կնոջը Նատալիա Ռոտենբերգին բանտարկություն է սպառնում քանի որ նա հրաժարվել է վճարել ամուսնալուծության հարցով զբաղվող իր փաստաբաններին չի ներկայացել դատարան։ Բրիտանական The Telegraph-ի փոխանցումը՝ баલેտի հրահանգիչ Նատալիա Ռոտենբերգը տարիներ շարունակ դատարաններում վիճարկում էր իր նախկին ամուսնու՝ պատժամիջոցների ենթարկված օլիգարխ և Ռուսաստանի նախագահ Պուտինի մտերիմ ընկեր Արկադի Ռոտենբերգի հետ ամուսնալուծությունը 27 միլիոն ֆունտ ստերլինգ արժողությամբ սուրեում գտնվող առանցնատան համար, որը ըստ Ռոտենբերգի դատարանը պետք է համարեր համատեղ սեփականություն և կիսեր դատական կարգով Դատական գործ ընթացից այժմ 1 ամիս գործ ընթացել ծնվել։ Պարբերականի տվյալներով դատարանն ընդունել է, որ Նատալիա Ռոտենբերգը մատուցածառայությունների համար 11.50000 ֆունտ ստերլինգ չի վճարել Գենդի Ռավաբանակ անկերությանը։ Ինչպես նաև մի քանի անգամ չի ներկայացել դատական նիստերին, ինչպես նշել են ընկերությունում, Ռոտենբերգը որևէ կերպ չի արձագանքել իր հետ կապ հաստատելու փորձերին։ Երկու լուսումների չներկայանալու համար դատավորը Ռոտենբերգին արդեն իսկ դատապարտել է 3 ազատ ազատ ձերկման սակայն նահանարավորություն է ունեցել խուսափել ազատ ազերկումից եթե դատական նիստին ներկայանար նախորդ հինգշաբթի օրը ապրիլի 20-ին ինչը չի եղել այդ օրը նորից դատարան չներկանալով պատճառով դատարանը վճռել է որ նատալիա ռոտենբերգը պետք է վճари բոլոր ցախսերը ինչպես նաև կարքաթրել է որ ռոտենբերգի ձերբակալության օրդեր Ամերիկայի Միացյալ Նահանգներն արձական քել է հակարի կամրջի մոտ ադրբեջանական անցակետի դեղադրմանը։ Ռադարը եմը գրում է։, եմ է. ԱՄՆ-ն խորապես մտահոգված է ադրբեջանի կողմից լաչինի միջանցքում անցակետի դեղադրմանը, որը խաթարում է ղաղցյան ցուցընթացում վստահություն ստեղծելու ջանքերը։ Մենք կկրկնում ենք, որ լաչինի միջանցքում պետք է լինի մարդկանց եւ բեռների ազատ եւ բաց տեղաշարժ։ Մենք կողմերին կոչ ենք անում վերսկսել խաղաղ բանակցությունները եւ ձեռք մենալ սահմանի երկա քով սադրանքներից եւ ժդամական գործողություններից ասում է Ամերիկայի Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի խոսնակը Տեգակալ Վերդաամտ Պատելի տարածած հաղորդագրությունում հիշեցնենք որ այսօր Հայաստանը լեռնային Ղարաբաղին կապող հակարի կամրջի մոտ ադրբեջանական անցակետը տեղադրել Ադրբեջանի արտգործնախարարությունն անդրադարձել է լաչինում անցակետի տեղադրման մասին հայաստանի հանրապետության ակնահայտարարությունը նշելով թե իրենց գործողություններն օրինական են հայաստանի հետ սահմանին հսկիչ անցագրային կետ տեղադրելու ադրբեջանի որոշումն օրինական է եւ համապատասխանում է միջազգային իրավunքի բոլոր նորմերին ավել եւս որ պրահայում եւ սոչիում կայացած հանդիպումների ընդհացքում հայաստանն ինքն է ճանաչել ադրբեջանի տարածքային ամբողջականությունը նշված է ադրբեջանի արդ կորտս ախարարության հայտարարության մեջ ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչությունը նաեւ նշել է թե հայաստանը պետք է հարգի եւ ընդունի ադրբեջանի սեփական տարածք կյելո մոտը վերահսկելու իրավունքը Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը ժամանել են Նյու Յորք Ռուսաստանի Դաշնության ակնախարարը ապրիլի 24-ին եւ 25-ին Նյու Յորքում կմասնակցի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստերին այս մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության ակնախարարի մամուլի խոսակ Մարիա Զախարովան Հայաստանի Հանրապետության ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանի ուղերձը հայոց ցեղասպանության սոհերի հիշատակյալ ակապակցությամբ 1915 թվականին, երբ հայ ժողովրդի պատմության անիվը խափանվեց, երբ հայաթափման ոճիրն իրականացնակետին հասավ եւ հավերժական լռություն ճանապարհվեց արևմտահայ մտավորականության զայնը երկրագնդի անտարբերությունը ճղկեցին հայտնի մարտահարերները։ Նրանք ախաղակում են հայաստան քաղաքականության դեմ բոլոր հնարավոր միջոցներով։ Նրանք արձակ անագրում են անարթարությունը ուշադրություն հրավիրելով 1.5 միլիոն հայերի կոտորածին։ Դրոշայրաց Նիկոլյանի փաստաբանը զրպարտում է հայկական ժամանակին armtimes.com-ը գրում է Ծանրամարտի Եվրոպայի առաջնության բացման արարողության ժամանակ Ադրբեջանի դրոշնայրած եւ Հայաստանի Հանրապետության վարկին վնաս հասցրած ոչաբան Արամ Նիկոլյանի փաստաբան Ալեքսանդր Քուչբայևը երեք Facebook-յան ներգրավման մեջ ակնհայտ կեղծ սուտ տեղեկատվություն է տարածել, հիշատակելով հայկական ժամանակի անունը։ Դրոշայրելու համար Արամ Նիկոլյանը գումար չի ստացել։ Այդ կեղծ լուրը տարածում է հայկական ժամանակը, որի դեմ զրպարտություն տարածելու համար հայցադիմում է ներկայացրել հացում։ Մասնավորապես նշել են նա առանց հայկական ժամանակի իր հիշատակած կեղծ լուրին հողմանելու։ Իգիտություն հայ ժան որևէ լուր, որևէ տող այն մասին, թե Արամ Նիկոլյանը դրոշ դائرելու համար գุมար է ստացել, չի հրաپارակել, ինչըz հետևում է, որ զերպարտությամբ զբախված է իր վստահություն զերպարտության համար մեղադրող փաստաբանը։ Ընթերցողին եւ հատկապես Նիկոլյանի փաստաբանին հիշեցնենք, որ հայկական ժամանակում ապրիլի 15-ին հրաپارակվել է հայտնիը որ քան գุมար է ստացել Արամ Նիկոլյանը երնագրով լուր, որտեղ որևէ բառ անգամ չկային մասին, թե Նիկոլյանը գումարը ցտացել դրոշնaireլու համար։ Մեջբերենք այդ հատվածը։ Հայկական ժամանակի տեղեկություններով ներկայացուցիչներից գեստները հեղինակելու եւ կարելու համար Արամ Նիկոլյանը ըստ պայմանագրի ստանալու է 18.9 միլիոն դրամ, որից 12.3 միլիոն դրամն արդեն ցտացել է։ Պահանջում ենք, որ փաստաբանը ցույց տա այն հատվածը, որտեղ նշված է Նիկոլյանը գումարը ցտացել է դրոշնaireլու համար։ Ակնհայտ է, որ փաստաբանական ճարայուց ներմատուցող որոշ սուբյեկտներ։ Հայերեն գրված տեքստը կարդալ ընկալելու հետ կապված լրջակային խնդիրներ ունեն, կամ էլ միտումնավոր են խեղաճուրվածներ կայացտում։ Իրենց հայտնի ոճառներով որոշ լրատվամիջոցներն խանդավառված արտատպում են, դրանք արդեն բոլորիս հայտնի ոճառներով։ Ակնկալում ենք, որ Ալեքսանդր Կուչուբայևը ներողություն քննի հայկական ժամանակից լրատվամիջոցի մասին ակնհայտ ստեղեկություն տարածելու, զրբարտելու իր հետևորդերին մոլորության մեջ գցելու համար։ Ապրիլ 24-յան երթը թերևս մեր իրականությունը կանխորոշած եւ կանխորոշող ամենաազդեցիկ երևույթն է։ Հայաստանի Հանրապետության Վարչապետ Armtimes.com-ը գրում է. Հայաստանի Հանրապետության Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ուղերձ է հղել հայոց ցեղասպանության 108-րդ տարելիցի կապակցությամբ. Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, ապրիլի 24-ին մենք ողքեոկոճում ենք 20-րդ դարաշկում Օսմանյան կայսրության կողմից իրականացված հայոց ցեղասպանությունը ան 1.5 միլիոն զոհերի հիշատակը եւ տասնյակ հազարավոր քաղաքացիներ այսօր հարգանքի հիշատակի եւ խոկումի երթ կիրակարացնեն դեպիտիզեռնակաբերթի հուշահամալիր ապրիլ 24-յան երթը թերեւս мери իրականությունը կանխորոշած եւ կանխորոշող ամենաազդեցիկ երևույթն է մեր պատմության անցյալի եւ ապագայի մասին մտածելու մի բացառիկ օր։ Ինչ են մտածում դեպիտիզեռնակաբերթի հուշահամալիր հաճախ մանկահասակ երեխաների ձեռքերը բռնած քայլող երիտասարդ ծնողները կամ ավելի մեծ փորձառություն ունեցող տակտիկները եւ պապիկները նրանք թերեւս հօխորտում են երկու հարցի շուրջ՝ ինչու մեծ եղերնը տեղի ունեցավ եւ ինչ չէ պետքանել դրա կրկնությունը բացառելու համար։ Հայոց ցեղասպանության պատճառների մասին հարյուրավոր եւ հազարավոր աշխատություններ են գրվել։ Իհայտ են բերվել բազմաթիվ պատճառներ եւ շարժառիթներ։ Ինչ վերաբերում է նման ոչերի կրկնությունը բացառելու մեթոդաբանությունը, դա մեծապես կախված է պետություն եւ տարածաշրջան հասկացությունների մեր ընկալումներից։ Պետություն միայն կացած եւ ինքնիշխան պետությունն է իր վիճակի ապահովել՝ մեր ժողովրդի լինելությունը եւ անպատանգությունը, իսկ պետության կայացման գործում յուրakanչյուրն ունի անելիկ՝ կրթությամբ, աշխատանքով, քաղաքացիական պատասխանատվությամբ եւ օրինապահությամբ։ Տարածաշրջանի վերաբերյալ մեր ռազմավարական ընտրությունը հետեւյալն է. արդյոք մենք մեր տարածաշրջանային հարաբերությունները կարգավորելու եւ զարգացնելու կամք եւ կարողություն ունենք անկախ այնبانից կամ առավել եւս այն параգագյում, երբ մեր շուրջ արկա պետանգային սпарնալիկները ահագնանում են տարածաշրջանային կամ արտա տարածաշրջանային պատճառներով